Որքան շատ դեպոզիտ, այնքան շատ բոնուսային խաղարկության տոմս։ Մասնակցիր աջարաբեթի Forsage ակցիային և ստացիր հնարավորություն շահելու 2019 թվականի Range Rover Velar և դրամային մրցանակներ, կատարելով 1000 դրամ և ավելի դեպոզիտ։ Աջարաբեթ, միշտ ստացիր ավելին։ Բարև ձեզ, դուք դիտում եք 24 TV-ի հարցազրույցը, տաղավարում հյուրընկալել ենք ազգային ժողովի բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Իվետա Տոնոյանին։ Բարև ձեզ, Տիկին Տոնոյան, շնորհակալ եմ հրավերն ունենալու համար։ Մի քանի հարցի ենք անդրադառնալու, գանք նախ քաղաքապետանի շուրջ ստեղծված աղմուկից։ Քաղաքապետի հրաժարականի պահանջ ոմանք այսօր իսկ արդեն առաջ են բերել, խնդիրը ծագել է այն բանից, երբ քաղաքապետանը նվիրատվություն է ստացել մի քանի կոմազներ և սրա շուրջ աղմուկ բարձրացավ ընդդիմադիր Լույս խմբակցության անդամները փորձում են այս ամենում որոշակի հիմքեր տեսնել, նույնիսկ ասում են, որ կոռուպցիայի հոտ է գալիս եւ այլն, բայց իշխանական պատգամավորները այնքան էլ համամիտ չեն եւ իրենց տեսակետն են առաջ քաշում։ Ինչ հասկանալ այս աղմուկից, ինչ է կատարվում ըստ ձեզ։ Տեսեք, իրականում այո, վերջին օրերի, այսպես մեր ներքաղաքական օրակարգի ամենակարևոր եւ ամենաքննարկվող հարցերից մեկն է դարձել այս դեպքում շարաբաստիկ, հա, կամազների պատմությունը։ Անդրադառնալով ձեր հարցադրման վերջին մասից, ես պարզապես շատ կուզենայի տեսնել իմ այսօրվա իշխանական գործընկերների, ովքեր երբեմնի ընդդիմադիր գործիչներ են եղել, շատ կուզենայի այսպես պատկերացնել կամ իմանալ իրենց կարծիքը, թե իրենք նախորդ իշխանությունների օրոք, եթե ման այսպես սկանդալ, հա, պայթեր ներքաղաքական օրակարգում, նրանք ինչպիսի արձագանք կտային, եթե իրենք լինեին գործող ընդդիմություն այդ ժամանակահատվածի համար։ Որևէ մեկը չի քննարկում այդ նվիրատվությունների այսպես արդյունավետ օգտագործման անհրաժեշտությունը կամ որ այդ նվիրատվությունները անհրաժեշտ էին մեր քաղաքին։ Որևէ մեկը դա չի քննարկում, որևէ մեկը չի ասում, որ դա վատ է։ Այստեղ բազմաթիվ հարցականներ եւ մութ կետեր կան, կապված մասնավորապես այսպես այդ թեմաների եւ կոնկրետ այդ անձանց հետ կապված կամ շահ կապված կամ փող կապակցված կազմակերպությունների, տարատեսակ շինթույլտվությունների եւ այլնի հետ կապված։ Եթե այս ամեն ինչը չարվեր թաքուն, գաղտագողի, ծածուկ, ավականի նիստով, այսպես տեղեկացվեր ավականու բոլոր անդամներին, կապչունի ընդդիմություն, թե իշխանական ավականիների ներկայացուցիչներին, ես առավել քան վստահ եմ, որ այս աղմուկը չէր բարձրանալու եւ մարդիկ պարզապես տեղեկացված էին լինելու եւ ոչ թե post-factum արդեն այսպես հետահայաց տեղեկատվություն էին ստանալու այդ մասին եւ բնական է, որ եւ Լույս խմբակցության մոտ եւ Բարգավաճ Հայաստան խմբակցության մոտ Երևանի ավականու բազմաթիվ հարցականներ կան։ Կարծում եմ, որ գործընթացը պետք է բավականին այսպես լավ ուսումնասիրել, եզրակացություն տալ, որից հետո նոր հնարավոր կլինի անդրադառնալ մնացած բոլոր այսպես փոխկապակցված հարցերին։ Համենայն դեպս այդ այսպես անհասկանալի նվիրատվությունների մասով ահազանգեր նաև Բարգավաճ Հայաստան խմբակցության անդամներն են ստացել, ավականում ընդգրկված եւ բազմաթիվ այսպես գրություններ են ուղղել համապատասխան ստորաբաժանումներին քաղաքապետարանի եւ նաեւ այդ գրություններին պատասխանների արդյունքում հնարավոր կլինի այսպես ամբողջական պատկերացում կազմել, թե ինչ է իրականում տեղի ունեցել։ Կրկնում եմ, այստեղ թիվ 1 մտահոգիչ հանգամանքը դա այս գործընթացի թաքուն եւ ծածուկ լինելն է։ Կարծում եմ, որ դրա հրապարակային եւ թափանցիկ լինելու դեպքում ամենայն դեպս գոնե բազմաթիվ հարցականներ այսօր չէին լինի, եւ քանի որ այստեղ բոլորի երևակայությունը շատ վառ է եւ մամուլի ներկայացուցիչների եւ այսպես հասարակական սեկտորի ակտիվ ներկայացուցիչների բոլորը կարող են տարատեսակ ենթադրություններ եւ մեկնաբանություններ անել, փորձել պարզել, գտնել, հասկանալ, որ այս կամ այն անձի հետ փոխկապակցված շինթույլտվություն է տրվել եւ բնականաբար նման այսպես կոռուպցիոն ենթատեքստ պարունակող ընթացներ են տեղի ունեցել։ Դուք կարծում եք նոր Հայաստանում ինչ որ մեկը կհամարցակվեր կամ կգնար այնպիսի քայլի, որ օրինակ շինթույլտվություն տար որևէ նվեր ստանալու դիմաց։ Ես որևէ բան չեմ բացառում, եթե մենք խոսում ենք կոռուպցիոն դրսևորումների մասին, կարծում եմ շատ վաղ անցյալ պետք չի հեռանալու համար, որպեսզի մենք հիշենք եւ հասկանանք, որ նույն նոր Հայաստանում էլ եղել են կոռուպցիոն դրսևորումներ, որոնք բացահայտվել են նույն առողջապահության նախարարի տեղակալի մասով եւ
մի քանի այլ դրսևորումներ եւս եղել են, այնպես որ կարծում եմ, որ այս արատավոր բարքերի արմատախիլ անելու մասով դեռ բավականին երկար ժամանակ պետք է անցնի եւ բավարար քաղաքական կամք պետք է դրսևորվի իշխանությունների կողմից այս գործընթացները արմատախիլ անելու եւ 100%-անոց վերահսկողություն իրականացնելու համար, այնպես որ ես որևէ այսպես որևէ կերպ չեմ բացառում դրա հնարավորությունը։ Հայկ Մարությանի հրաժարականի պահանջ անհրաժեշտություն դուք տեսնում եք։ Ես ասում եմ, որ այս գործընթացի վրա պետք է եւ անհրաժեշտ է լույս սփռել 100%-ով եւ թող հանձնաժողովը անի իր գործը, բացահայտեն բոլոր այսպես հանգամանքները կոնկրետ այս նվիրատվության գործընթացի հետ կապված եւ դրանից հետո բնականաբար մենք մեր վերջնական դիրքորոշումը այս հարցի հետ կապված կհայտնենք։ Մենք նման քննարկում բնականաբար չենք իրականացրել, որովհետև այս պահի դրությամ բազմաթիվ հարցականներ կան այս գործընթացի հետ կապված, ինչպես արդեն ասացի, եւ հանձնաժողովի գործունեության այսպես ամփոփումից հետո ներ մենք կանդրադառնանք ըստ նպատակահարմարության այս հարցին։ Տիկինտոնան, ինչ եք կարծում, իդեպ այսօր Գագիկ Ծառուկյանը ազգային ժողովում լրագրողների հարցերին պատասխանելիս ի թիվս շատ հարցերի նաեւ անդրադարձավ ներդրումների խնդրին եւ ասաց, որ եղել են շատ մարդիկ, մասնավորապես երկու անձնավորություն, երկու ներդրումային ծրագիր, որոնք չեն իրականացվել քաղաքապետի եւ նաեւ մեր գլխավոր ճարտարապետի պատճառով, միգուցե թերյեն կատարել աշխատանքը, միգուցե ոչ ճիշտ։ Կարող է սա էլ ինչ որ խնդիր լինել աշխատավոճի հետ կապված, այսինքն ոչ կանոնակարգված աշխատանքի, ոչ ճիշտ գնահատելու իրական գործընթացները։ Դուք ճիշտ եք նկատել, պարոն Ծառուկյանը այսօր խոսել է այդ մասին, եւ երբ պարոն Ծառուկյանը մատնանշում է մեր երկրում տնտեսական հեղափոխության իրականացման անհրաժեշտության մասին եւ այդ գործընթացում ամենակարևոր շեշտադրումը հատկացնում է հատկապես ներդրումային բարենպաստ միջավայրի ապահովման հանգամանքի վրա, սա հենց մատնանշում է այն խնդիրը, որը մենք առանձնացնում ենք։ Այսինքն բազմաթիվ արհեստական խոչընդոտներ են ստեղծվում կոնկրետ ներդրողների համար, ովքեր այս կամ այն կերպ հետաքրքրված լինելով Հայաստանի տնտեսության այս կամ այն ոլորտում ներդրում իրականացնելու մասով, գալով Հայաստան հանդիպում են տարատեսակ խոչընդոտների։ Ես չեմ ուզում հավատալ, որ այդ ամեն ինչը միտումնավոր է արվում։ Կարծում եմ, որ սա չկանոնակարգված, չհամակարգված աշխատանքի արդյունք է ավելի շատ, եւ այս խնդիրը լուծելու նպատակով էր հենց որ մեր խմբակցության պատգամավորներից պարոն Միքայել Մելքումյանը առաջարկել էր օրենսդրական փոփոխություն համապատասխան օրենքում, որտեղ պետք է գործի մեկ պատուհանի սկզբունքը, այսինքն ներդրողը, որ գալիս է Հայաստան, եկեք պատկերացնենք հակառակ իրավիճակը, երբ որ օրինակի համար Հայաստանից ինչ-որ մեկը մեկնի ինչ-որ երկիր եւ փորձի ներդրում իրականացնել, բնականաբար որքան հեշտացված կլինի ամեն ինչ, եթե այդ ամեն ինչը գործի մեկ պատուհանի սկզբունքով։ Ներդրողը գալիս է Հայաստան եւ բազմաթիվ այսպես բյուրոկրատական քաշքշուկներ, այս նախարարությունից այն նախարարություն, այս գերատեսչությունից այն գերատեսչություն, երբեմն նաև այսպես գիտաֆանտաստիկայի ոլորտից եւ այլն ձգձգվող գործընթացներ, ես բազմաթիվ օրինակներ գիտեմ, դրան գումարած նաև պարոն Ծառուկյանի մատնանշած օրինակները, ընդ որում այդ ցանկը ամբողջական պարոն Ծառուկյանը չներկայացրեց, որտեղ այդ ցանկը բազմաթիվ այսպես ներկայանալի է այն ներդրողների, ովքեր Հայաստանում որոշակի հետաքրքրվածություն են ունեցել նաև հաշվի առնելով մուլտիգրուպ կոնցերնի հետ հաջող գործակցության նախադեպերը, սակայն այս կամ այն պատճառով հիասթափված Հայաստանից գնացել են, որովհետև չեն տեսել այդ շահագրգռվածությունը, այսինքն պատրաստակամությունը իշխանությունների կողմից պարարտ եւ բարենպաստ հող ստեղծել ներդրումային այսպես ծրագրերի իրականացման համար։ Դա իսկապես խնդիր է, որ այդ չկանոնակարգված, չհամակարգված աշխատանքի արդյունքում իսկապես ներդրումներ չեն գալիս մեր երկիր, եւ միտքս ավարտին հասցնելով ասեմ, որ պարոն Մելքումյանի առաջարկած օրենսդրական այդ նախաձեռնությունը հավանություն չստացավ իշխանության ներկայացուցիչների կողմից, ասացին, որ իրենք պլանավորում են ինչ-որ նմանատիպ եւ նմանօրինակ նախաձեռնությամբ հանդես գալու, մասնավորապես կառավարությունը, սակայն սա մեծապես լուծելու էր այդ խնդիրը, որ համակարգված եւ տարբերակված մոտեցում էր լինելու կոնկրետ Հայաստանում ներդրումներ իրականացնելու մասով շահագրգռվածություն ունեցող անձանց աշխատանքի առումով։ Բյուջեի նախագիծն է քննարկվում հիմա, կողմը բարգավաճ Հայաստանը քվեարկելու, թե Բարգավաճ
Հայաստան կուսակցությունը, Բարգավաճ Հայաստան խմբակցությունը խորհրդարանական դեմ է քվեարկելու 2020 թվականի բյուջեին։ Այդ մասով մենք շատ այսպես ծավալուն հարցազրույց ձևաչափով լրագրողների հետ հանդիպում են ունեցել Բարգավաճ Հայաստան խմբակցության մի խումբ ներկայացուցիչներ եւ տարբեր ասպեկտներով են ներկայացրել։ Խոսքը վերաբերվում է մասնավորապես տնտեսության ոլորտի հետ կապված մեր մտահոգությունները, կրթության գիտության ոլորտի հետ կապված ֆինանսավորում, տրանսպորտային ոլորտում արկախնդիրներ, որոնք այդպես էլ լուծման այսպես նախանշանները ուրվագծված չեն բյուջեի ծրագրում, եւ մենք մեր բովանդակային մոտեցումները ներկայացրել ենք այս հարցի հետ կապված, եւ խիստ մտահոգիչ գնահատելով նաեւ այս տարի ներդրումների խիստ պակաս եւ սակավ լինելը, եւ այս խնդիրը բացարձակապես չի լուծում 2020 թվականի պետ բյուջեն, այսինքն տնտեսական հեղափոխության տեսլականը, գաղափարը կյանքի կոչելուն որևէ կերպ այս բյուջեն չի նպաստելու։ Այդ իսկ պատճառով մենք դեմ ենք քվեարկելու։ Տիկինտոնայան, սա միակ նախագիծը չէ, որին Բարգավաճ Հայաստան խմբակցությունն ընդդիմանում է։ Մենք գիտենք, որ ազգային ժողովում շատ այլ նախագծեր կան, մասնավորապես վաղ կենսաթոշակային համակարգի ներդրման մասին, որը վերաբերում է սահմանադրական դատարանի դատավորներին, նաև քրեական ենթամշակույթի վերաբերյալ օրինագծին եք կարծես թե դեմ, գանք առաջին հերթին կենսաթոշակային այս վաղ կենսաթոշակային համակարգի վերաբերյալ նախագծին։ Միթե ձեզ չի համոզում իշխանության ներկայացուցիչների, օրենքի նախագծի հեղինակների այն հիմնավորումները, որ սա նպաստելու է, որպեսզի մենք սահմանադրական դատարանի իրենց խոսքով ասված ճգնաժամը, որն առկա է, լուծենք։ Տեսեք, ինձ համար առավել քան այսպես ասեմ, հա, զավեշտալի է այն գործընթացը, որը հիմա ներկայումս տեղի է ունենում։ Նախ սկսենք նրանից, որ Բարգավաճ Հայաստան խմբակցությունը երբևէ ինքնանպատակ որևէ օրենսդրական նախաձեռնության դեմ չի քվեարկել։ Երբևէ, եթե մենք տեսնում ենք կառուցողական հատիկ այս կամ այն օրենսդրական նախաձեռնության մեջ, բնականաբար մենք շահագրգռված ենք, որպեսզի օրենսդրական գործունեությունը խորհրդարանի իր օգուտը եւ նպաստը բերի մարդկանց կյանքի բարելավման առումով, եւ եթե այդ կառուցողական եւ օգտակար հատիկը մենք գտնում ենք այդ նախաձեռնություններում, բնականաբար անկախ նրանից, որ դա իշխանությունն է ներկայացնում կամ մեր այլ ընդդիմադիր գործընկեր խմբակցությունն է ներկայացնում, մենք դրան կողմ ենք քվեարկում։ Սակայն այս դեպքում տեսեք, բազմաթիվ օրենսդրական նախաձեռնությունների դեպքում, որոնց որ դեմ է քվեարկել Բարգավաճ Հայաստան խմբակցությունը, եւ այս դեպքում էլ կոնկրետ սահմանադրական դատարանի դատավորներին վաղաժամ թոշակի ուղարկելու այս նախագծին դեմ է քվեարկելու, նախորդին շատ բուրըն քննարկում ունեցել ենք արդեն պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովում, եւ այս նստաշրջանի շրջանակներում էլ բնականաբար հանդես կգանք մեր մոտեցումներով ավելի հրապարակային եւ հանրության համար հասանելի։ Շատ զավեշտալի է, ով է որոշել, որ կա սահմանադրական դատարանում ճգնաժամ։ Վահե Գրիգորյանը, ինձ համար դա բավարար հիմնավորում չէ, կամ իշխանական տեխնազը, իշխանական падգամավորներն էլ են ընդդում, որ կա ճգնաժամ։ Ես չեմ բացառում առանձին անձանց կարծիք ունենալու իրավունքը, դրանք կարծիքներ են, մենք էլ ունենք մեր կարծիքը, որևէ կերպ ասում են, որ այս ճգնաժամը անվստահություն կա սահմանադրական դատարանի ինստիտուտի հանդեպ, եւ այս նախագիծը նպատակ ունի բնականաբար այդ խնդիրը լուծելու։ Իսկ ընդհանուր արդարադատության համակարգի հանդեպ արդյոք կա բավարար չափի վստահություն, այլ ազգանի դատարանների հանդեպ արդյոք կա բավարար չափով վստահություն, տեղական ինքնակառավարման մարմինների հանդեպ արդյոք կա բավարար չափով վստահություն, եւ կարող եմ այս շարքը երկար թվարկել։ Դե եկեք բոլորին այսպես վաղաժամ եւ խիստ արտոնյալ պայմաններով ուղարկենք թոշակի եւ միլիոնավոր, այսպես հարյուրավոր միլիոնների հասնող բյուջե տրամադրենք, որպեսզի այդ մարդիկ գնան եւ անգործության համար ստանան այսպես խոշոր գումարներ։ Արդյոք սա տրամաբանական է։ Ես կարծում եմ, որ ոչ, բնականաբար բոլորն էլ հասկանում են, որ այստեղ ընդհանրը խնդիր կա սահմանադրական դատարանի անցանկալի տեխնացուներից ազատվելու, սահմանադրական դատարանը խիստ ցանկալի տեխնացուներով համալրելու, եւ այսպես ինձ համար անընդունելի է վերահսկելի արդարադատության գաղափարը ընդհանրապես, եւ երբ որ գործընթացները տեղի ունենում նաեւ այսպես խիստ ցայտուն կերպով, դա երիտասարդ անընդունելի է։ Տիկինտոնայան, եթե օրինակ իսկապես իշխանությունը ցանկանար ազատվել ներկակազմից եւ իր ցանկալի տեխնացուներին առաջադրեր, չեք կարծում, որ իրենք նաեւ կարող էին ընդառաջ գնալ Վահե Գրիգորյանի այս ներկայացված տեսլականին, սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված իրավիճակի հետ կապված, եւ օրինակ առաջադրեին սահմանադրական դատարանի դատավորի տեխնացուներ իրենց ցանկալի տեխնացուներին, կանային։ Տեսեք, գործիքակազմը իշխանությունների կողմից օգտագործվում է գրեթե ամբողջությամբ, այսինքն ընդհանրը
Ամիսներ առաջ, ոչ շատ վաղ անցյալում, նաև իմ քայլը խմբակցությունը դիմեց սահմանադրական դատարան Հրաչ Թովմասյանի մասով լիազորությունները դադարեցնելու հետ կապված, որի հետ փաստաթղթի հետ կապված մեր մտահոգությունները, իրավական առումով անլիարժեքությունը մենք բարձրաձայնեցինք, մատնանշեցինք, սակայն այդ ժամանակ իշխանական իմ գործընկերները մեզ մեղադրեցին կողմնակալ վերաբերմունքի մեջ։ Մենք բազմաթիվ անգամներ նշել ենք Հրաչ Թովմասյանը որևէ մեկի կուրքը չէ, որևէ մեկի աչքի լույսը չէ, և այստեղ անձերի խնդիր ընդհանրապես և բացարձակապես չկա, բայց նաև համապատասխան իրավական արձագանքը չուշացավ սահմանադրական դատարանի կողմից, հենց կոնկրետ այդ փաստաթղթի ոչ լիարժեքության և իրավական առումով խիստ խոցելու մասով։ Ես այսպես առաջ անցնելով զարգացումներից, եթե այսպես սահմանադրական դատարանի թնջուկը լուծելու այսպես օրախնդիր հարց է ձևավորված, որն ի դեպ ես չեմ կիսում այդ կարծիքը, որ նման այսպես հապճեպ լուծում պահանջող խնդիր կա այստեղ, որովհետև ես կարծում եմ, որ թե մեր ներքաղաքական օրակարգում և թե մեր արտաքին քաղաքական օրակարգում լուծման առաջնային անհրաժեշտություն ունեցող այնպիսի խնդիրներ կան, որոնք որ այսօր կարոտ են լուծման, և սահմանադրական դատարանի հետ կապված, այսպես առանձին անձերի հետ կապված կամ ինստիտուտի այսպես ոչնչացման հետ կապված հարցը բնավ առաջնային չէ։ Ես ընդամենը ուզում եմ իշխանության իմ գործընկերների ուշադրությունը հրավիրել եմ փաստի վրա, որ նույն սահմանադրական բարեփոխումների հետ կապված հանձնաժողով է ձևավորվելու ընդամենը մյուս տարի, և եթե այդպես շատ խիստ և մեծ անհրաժեշտություն կա սահմանադրության, սահմանադրականության հետ կապված խնդիրները քննարկելու, այդ հանձնաժողովը կարող է իր գործառույթները իրականացնել, թողնենք, թող այդ հանձնաժողովը իր գործառույթները իրականացնի, և հետո առանձին խնդիրներին այսպես առանձին անդրադառնալու նպատակահարմարության մասին մենք նոր կարող ենք այդ ժամանակ խոսել։ Իսկ կոնկրետ այս տեսքով, այս պայմաններով, կոնկրետ օրինական կաշառքի սկզբունքով, որովհետև ինձ համար սա ընդհանուր դատավորներին առաջարկող է դատավորների համար, ես կարծում եմ, որ նվազագույն ինքնասիրություն և մասնագիտական այսպես ինքնագնահատական ունեցող որևէ դատավոր չպետք է գնա այս քայլին, որովհետև ես կարծում եմ, որ այնուամենայնիվ այդ գիտակցությունը դատավորների մոտ կլինի, որ նրանք այս քայլին չեն գնա։ Եթե գնան այս քայլին, կարծես թե հասարակության մեջ տպավորություն կստեղծի, որ իրենք հանուն փողի ուղղակի հակտում են դատավորի այդ պատմությանը։ Ես առաջ չէի ուզենա ընկնել, ես այնուամենայնիվ հուսով եմ, որ այդ մանդատը, հա, արդարադատություն իրականացնողի, որ կրում են սահմանադրական դատարանի դատավորները, համենայն դեպս իրենք պետք է և պարտավոր է բարձր պահել։ Քրեական ենթամշակույթի վերաբերյալ օրենքի նախագծին ևս դեմ եք, ձեր խմբակցությունն ասում է, որ այս օրենքի նախագծում բազում իրավական բացեր կան, բայց դրանից բացի 1-2 առանձին պատգամավորների հետ երբ զրուցում ենք, իրենք մի տեսակ այլ վերաբերմունք ունեն նաև հեղինակություն կրող անձանց նկատմամբ, օրինակ Վարդան Ղուկասյանն ասում է, որ նրանք խելացի մարդիկ են, Գևորգ Պետրոսյանը նախորդային կրկին մեր տաղավարում ասաց, որ նրանք այն մարդիկ են, ովքեր Հայաստանի կամ հայկական արժեհամակարգը պահպանողներն են։ Ձեր մեկնաբանությունը առհասարակ դուք էլ եք այստեղ իրավական բացեր տեսնում, և ի՞նչ իրավական բացերի մասին է խոսքը, և արձագանքը նաև ձեր գործընկերների բարեհաճ վերաբերմունքը այս անձանց նկատմամբ։ Տեսեք, ես նախ կուզենայի, որպեսի որպես հիմք մենք ընդունենք բացառապես խմբակցության պաշտոնական դիրքորոշումը, որը կոմպետենտ է ներկայացնել բնականաբար պարոն Ծառուկյանը, և պարոն Ծառուկյանի անունից այսպես ներկայացված դիրքորոշումն է բացառապես պաշտոնական։ Այո, ծանոթ եմ իմ գործընկերների առանձին գնահատականներին և առանձին մոտեցումներին, յուրաքանչյուրը կարող է ունենալ իր կարծիքը, սակայն Վարգավաճ Հայաստան խմբակցության այս նախագծին դեմ լինելը պայմանավոր է բացառապես, կրկնում եմ և ուզում եմ վերջնականապես վերահաստատել, այս հանգամանքը բացառապես օրենքի իրավական անորոշությամբ է պայմանավորված, որովհետև բազմաթիվ հարցականներ առաջացնող ձևակերպումներ կային նույն քրեական ենթամշակույթի հետ կապված և այլ ձևակերպումների, որևէ դեպքում, որևէ հանգամանքում, որևէ հանցագործություն չպետք է անպատիժ մնա, դա թե պարոն Ծառուկյանի և թե Վարգավաճ Հայաստան խորհրդարանական խմբակցության դիրքորոշումն է, եթե կա հանցանք, եթե կա հանցակազմ, ուրեմն պետք է լինի պատիժ,
Եվ այդ պատիժը միգուցե պետք է մի քանի անգամ ավելի խիստ լինի, քան ներկայիս օրենսդրությամբ է սահմանված։ Բայց եթե իրավական որոշակի առումով չկա որևէ հստակություն, թե ինչ ասել է քրեական ենթամշակույթ, գիտեք, մենք կարող ենք ունենալ շատ պատկերացումներ, շատ վառ երևակայություն այս կամ այն դրսևորման հետ կապված, սակայն դրա օրենսդրական հիմնավորման բացակայության դեպքում դա նաև օրենսդրական, այսպես անարխիայի հնարավորություն է ստեղծում հաշվեհարդարներ և այսպես առանձին և կամայական որոշումների կայացման և իրականացման հնարավորություն է ստեղծում, որը բնականաբար մենք չենք կարող թույլ տալ, ամենայն դեպս մեր մոտեցումը այդպիսին է եղել, եթե լինի հանցանք, հանցակազմ, բնականաբար այդ առարկը պետք է պատժվի և գուցե շատ Եթե իրավական բացերը լրացվեն, դուք կողմ կլինեք նախագծի։ Այս դեպքում եթեներով առաջնորդվել մենք չենք կարող, որովհետև 100%-անոց իրավական խոցելիություն ունի այս նախագիծը, որովհետև ցանկացած ձևակերպման դեպքում հնարավոր չի լինել հստակ և այսպես վստահաբար նույն քրեական ենթամշակույթի տարրերը ֆիքսել, սահմանել և դրա համար ենթադրվող պատիժները, հա, ֆիքսել, դրա համար այս առումով մենք դեմ ենք իրավական անորոշության և իրավական հնարավոր խնդիրներին բախվելու պատճառով։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Զրուցակիցս Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Իվետա Տոնոյաններ, կհանդիպենք այսքանը։